2024 թվականի հունիսին Հայաստանում միջին ամսական աշխատավարձը կազմել է 275,654 դրամ, ինչը 3%-ով ավել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Այս տվյալները ներկայացված են Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության կողմից հրապարակված Հայաստան տնտեսական հեռանկարներ 2024 թվականի օգոստոսի 30-ի հաշվետվությունում։ Համաձայն զեկույցի ամենաբարձր վարձատրվող ոլորտներն են տեղեկատվություն և կապ, միջին աշխատավարձը 824,100 դրամ, հանքարդյունաբերություն 799,925 դրամ, ֆինանսական և ապահովագրական գործունեություն 683,061 դրամ։ Կառավարությունը նախատեսում է արտոնություններ տրամադրել Հայաստանի տարածքով բեռնափոխադրում իրականացնող իրանական համարանիշներով տրանսպորտային միջոցներին։ Հայկական կողմն ակնկալում է, որ իրանական կողմը ևս արտոնություններ կսահմանի հայկական պետ համարանիշներով Իրանի տարածքում երթևեկող վարորդների համար։ Իրանական կողմը հայտնել է, որ իրենք ևս դա կիրականացնեն, սակայն գործընթացը կարող է երկար տևել։ Գյուղատնտեսական արտադրանքի պահեստային վկայագրերի օգտագործման փորձը կընդլայնվի։ Համաձայնագրով մասնավորապես սահմանվում են պահեստային վկայագրերի շրջանառության և մարման միասնական մոտեցումները, գյուղատնտեսական արտադրանքի որակական ու քանակական հաշվառման առանձնահատկությունները և պահպանման կանոնները։ Կարգավորվում են պահեստի և գյուղատնտեսական արտադրանքի սեփականատիրոջ միջև հարաբերությունները, ապահովվում է պահեստային վկայագրերի և պահեստների վերաբերյալ տեղեկատվության հասանելիությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Վայոց ձորի մարզ։ Փաշինյանը հայտնել է, որ այցը սկսել են Ջերմուկի և Հայաստանի Հանրապետության այլ քաղաքների փոքր օդանավակայանների գործարկման ավիացիայի զարգացման քննարկումներով։ Վարչապետը նաև նշել է, որ Ջերմուկում կառուցվում է Եղնիկի արձանտանող 1.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհը, ընթացքի մեջ են դիտահրապարակի կառուցման աշխատանքները։ Ծրագրի արժեքն ավելի քան 232 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Ակնկալվում է, որ դիտահրապարակը կնպաստի համայնքի զբոսաշրջության զարգացմանը, շինաշխատանքները կավարտվեն 2025 թվականին։ Ռուսաստանը նորքին միլիարդատեր ունի, ըստ Forbes-ի Լյուդմիլա Կոգանի կարողությունը հասել է 1 միլիարդ դոլարի։ Նրա կարողության հիմքում ընկած է Ռուսաստանի 20 խոշորագույն բանկերից մեկի, Ուրալսիբ բանկի վերահսկիչ փաթեթը։ Նրան է պատկանում նաև Ինտերլիզինգ խոշոր լիզինգային ընկերությունը։ Գերմանիայի խոշորագույն ավտոմոբիլային ընկերությունը Volkswagen-ը կարող է մի քանի գործարան փակել և 110,000 աշխատակցի համար չեղարկել աշխատանքի երաշխիքները։ Սա պայմանավորված է ծախսերի կրճատման ծրագրով։ Նախորդ տարի կոնցեռնը գրանցել էր 5 միլիարդ եվրոյի վնաս։ Ընկերության արհմիության տվյալներով Գերմանիայի տարածքում առնվազն 1 ավտոմոբիլային գործարան և ավտոմասերի արտադրությամբ զբաղվող 1 գործարան փակման եզրին են։ OpenAI-ը բանակցություններ է վարում նոր փուլի ֆինանսավորման շուրջ, որը ստարտափին թույլ կտա ավելի քան 100 միլիարդ դոլարի գնահատված բաժնետում սեր ստանալ։ OpenAI-ի մշակած ChatGPT chatbot-ը շարունակում է մնալ արհեստական բանականության շուկայի առաջատարը, այն ամսական միլիոնավոր օգտատերեր ունի։ Ընդ որում Google-ի և Meta-ի կողմից սեփական AI արտադրանքի առաջարկումը այս ոլորտում մրցակցությունը դարձրել է կատաղի։ Էլեկտրաէներգիայի պարբերաբար անջատումներին, կատարված ու կատարվելիք աշխատանքներին ընթացիկ ծրագրերին էր նվիրված Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից կազմակերպված մամուլի ասուլիսը։ Հանրության կողմից բարձրաձայնված բազմաթիվ հարցեր ստացան իրենց սպառիչ պատասխանները։ Հայաստանի էլեկտրական ցանցերի տնօրենների խորհրդի նախագահ Կարեն Դարփինյանը մանրամասներ հայտնեց 2023 թվականի նոյեմբերի 23-ի էլեկտրաէներգիայի անջատումների մասին, որոնց հետևանքով հոսանքազրկվել էր նաև կառավարության շենքը։ Հետաքննության արդյունքում պարզ դարձավ, որ անջատումը տեղի էր ունեցել Բեցում կատարվող աշխատանքների պատճառով։ Արդյունքում հոսանքազրկվել էր հանրապետության մոտ 1/3-ը և հեծի պատասխանության դաշտից դուրս էր։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում ներկայացման ժամանակ տեղի ունեցած հոսանքազրկման պատճառների մասին ևս տրվեց մեկնաբանություն։ Մեր ընկերության անձնակազմը մի քանի անգամ ստուգայց էր կատարել և պարզել, որ խնդիրը իրենց բալանսում գտնվող տրանսֆորմատորի թերության հետ էր կապված։ Այդ ամենը մանրակրկիտ բացատրել էին
թատրոնի համապատասխան աշխատակիցներին, ասելով, որ տրանսֆորմատորներից մեկը ենթակա է փոխարինման։ Թատրոնը անտեսել էր մեր մասնագետների կարծիքը, որից հետո տեղի ունեցել բոլորի հայտնի վթարը։ Հայաստանի էլեկտրական ցանցերի առաջնային նպատակներից է բաժանորդների համար որակյալ ու հարմարավետ պայմաններ ստեղծելը։ Դա է պատճառը, որ ընկերությունում անընդհատ կատարվում են ցանցի վերազինման ուղղված ներդրումային ծրագրեր, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 6.3 միլիարդ դոլար։ Նախատեսում ենք, որ մի քանի տարվա ընթացքում Երևանի կենտրոն ամբողջությամբ, ոչ թե միայն փոքր կենտրոն, այլ կենտրոն ամբողջությամբ արաբկիր մաշտոց, այսինքն ģեր ծանրաբեռնված այդ շրջաններում ունենալ պահանջարկին համապատասխան որակով էլեկտրաէներգիայի մատակարարում։ Հայաստանի էլեկտրական ցանցերը օպերատիվ է աշխատել նաև մայիսյան հեղեղումների ժամանակ։ Աղետից կարճ ժամանակ անց վերականգնվել են մի քանի ենթակայաններ։ Ընկերության բարելավման ծրագրերը բազմաթիվ են, դրանց թվում առաջիններից է թեժ գծի աշխատանքի բարելավումը, 1.80-ի 60 կապուղիները հասնելու են 100-ի։ Հայաստանի էլեկտրական ցանցերում վստահեցնում են, դեպի դրական փոփոխություններն արժևում են, անհրաժեշտ է միայն համբերատարություն ու կառուցողական երկխոսություն։ Հայաստանի Հանրապետության սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Կոտայքի մարզային կենտրոնի տեսուչները Բիալկա ՍՊ-ին պատկանող կաթնամթերքի արտադրամասում իրականացրած վերահսկողական միջոցառումների ընթացքում կատարել են նմուշառում արկա արտադրանքից և ներկայացրել լաբորատոր հետազոտություն։ Փորձաքննությամբ պարզվել է, որ կաթնային յուղի փոխարինիչով չանախ պանրի տեխնոլոգիայով մթերք արտադրատեսակը չի համապատասխանում մաքսային միության տեխնիկական կանոնակարգի պահանջներին, ուստի սննդամթերքը համարվում է վտանգավոր։ Կաթնամթերքի արտադրամասի արտադրական գործունեությունը կասեցվել է, սահմանվել է հայտնաբերված խախտումները վերացնելու ժամկետ։